Mikhail Vatinyan-ի Ժաննան և ձայները լիամետրաժ գեղարվեստական ֆիլմ ունեցավ համաշխարհային պրեմիերա Պուսանի միջազգային կինոփառատոնի պաշտոնական մրցույթում։ Գլխավոր դերակատար սցենարիստ և պրոդյուսեր Արմինե Անդայի կարծիքով ֆիլմն անպայման պետք է դիտել։ Փորձել ենք ազնվորեն պատմել մեր պատմությունը, մեր մասին, մեր երկրի մասին ու աշխարհի մասին, ու կուզեինք դա կիսել նաև Հայաստանի մարդկանց հետ։ Արմինեն պատմում է, որ ֆիլմի ստեղծման գաղափարն առաջացել է 90-ականներին, երբ պատերազմը Հայաստանում նոր էր ավարտվել։ Մարդիկ մի տեսակ կոտրված ոնց որ լինեին, ու դա շատ վախեցնող էր մեզ համար։ Երևի դրա համար ծնվեց այդ ժանրդար հետ կապ ունեցող ֆիլմ անելը, որովհետև ժանրը դարկը ոչ միայն մի կերպարը, որը հաղթեց պատերազմը, այլև հավատի սիմվոլ կրող կերպարը։ Ֆիլմի պրեմիերան բուրըն հետաքրքրություն առաջացրեց հատկապես կորեացի երիտասարդ հանդիսատեսի շրջանում, որովհետև իրենք իսկապես շատ զարմացել էին ֆիլմից հետո հանդիպումներ էին լինում, որտեղ իրենք հարցեր էին տալիս եւ այլն, այդ հարցերը ամեն ինչի մասին էին, եւ Հայաստանի մասին, եւ ֆիլմի։ Ժաննան եւ ձայները ֆիլմն արդեն հրավիրվել է Գյոթեբորգի հեղինակային կինոյի փառատոն, իսկ թե երբ այն կկարողանա դիտել հայաստանյան հանդիսատեսը, հայտնի չէ։ Ես շատ ուզում եմ, որ Երևանյան պրեմիերան էլ լինի նույնքան հուզիչ, նույնքան պատրաստված, նույնքան չեմ ուզում, որ ուղղակի անցողիկ լինի եւ այլն, եւ ուզում եմ, որ եւ պիտի զգամ այն ճիշտ պահը, երբ եւ ինչպես դա կարելի է անել։ Գուցե հաստատ չեմ կարող ասել, բայց գուցե Ոսկե Ծիրանի ժամանակ, տեսնենք։ Նինա Զիզյան, Աննա Փափազյան, Civilnet.